Արցախի ներգում շարունակում է աշխատել ծանրաբեռնված ռեժիմով։ Խնդիր է դրված մի կողմից ստեղծված իրավիճակում հավանական վթարներից խուսափել, մյուս կողմից հնարավորություն ունենալ խնդիրների դեպքում հրատապ լուծում տալ։ Այսօրվա դրությամբ էլեկտրաէներգիայի պահանջարկը բավարարում են, սակայն հաշվի առնելով ձմեռային ժամանակաշրջանն ու առաջկայում ջերմաստիճանի անկումը, կոչ են անում քաղաքացիներին խնայողաբար օգտագործել էլեկտրաէներգիան։ Կուզեմ նաև դիմել մեր տնտեսվարող սուբյեկտներին, որոնք ասենք օգտագործում են խանութներ եւ այլն եւ այլն, ասենք այդ դրսի լուսավորությունը, ну չեմ ասում լրիվությամբ պետք չի օգտագործել, բայց հնարավորինս այն ժամանակահատվածներում հիմնական երկրորդ ժամանակահատվածներում հնարավորինս քիչ օգտագործեն, որպեսզի ցանցը ավելի թեթեւ աշխատի, որպեսզի բնակիչ բաժանորդների մոտ խափանումներին էլեկտրաէներգիայի չլինեն։ Բաժանորդները կարգապահ են սպառած էլեկտրաէներգիայի համար վճարումներ կատարելու հարցում, ընդգծում է Արցախ էներգոյի գլխավոր տնօրենի տեղակալը, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, լինում են դեպքեր, որ ուշացնում են վճարումները։ Սպառողները պետք է հաշվի առնեն, որ նաև այդ վճարումներից է կախված Արցախ էներգոյի սպասարկման որակը։ Մենք էլ ունենք այլ պարտավորություններ, ապրանքներ գնելու ժամանակին օթարներին համար համապատասխան նախապատրաստություն անելու, եւ ասենք այդ հենց այդ հավաքագրված գումարներից է առաջանում մեր ծախսերը, որովհետեւ մենք կարողանանք լիարժեք ապահովենք, մենք կխնդրենք մենք բաժանորդներին, որովհետեւ ժամանակին մարեն իրենց սպառված էլեկտրաէներգիայի դիմաց գումարները։ Շրջափակման պայմանավորված կանխիկ դրամաշրջանառությունը հանրապետության տարածքում իրականացվում է որոշակի սահմանափակումներով։ Արցախի էներգոյի պատասխանատուները սպառողներին հորդորում են օգտվել վճարումների առցանց համակարգից։ Նշեմ, որ Արցախի էներգոն ունի այդ հնարավորությունը եւ կայքի միջոցով, pay.artsakhenergo.am կայքով, եւ նաեւ MobiDram, iDram հավելվածներով, Telcel հավելվածով եւ տերմինալներով, այսինքն կխնդրեի հնարավորինս օգտվել արցանց վճարումներից, ինչպես նաև ինչքան ես տեղյակ եմ, նաև բանկային համակարգերն են թույլ տալիս, որպեսզի տեղում տերմինալների միջոցով էլեկտրոնային վճարում կատարել։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։